94-օրե բազմաթիվ մարդիկ շարունակում են պայքարել Ստամբուլի Թուզլա թաղամասում գտնվող Կամպ Արմեն հայկական որբանոցի շենքի քանդման դեմ եւ պահանջում են վերադարձնել հայերին։ Պայքարի նախաձեռնող նոր զարթոնք շարժման անդամներից մի քանիսն այսօրերին կրկին Հայաստանում են, որպես Արևմտահայաստանի պատվիրակության անդամ համահայկական խաղերին մասնակցելու համար։ Նրանք եւս մեկ առիթ են ունեցել խոսելու հիմնախնդրի մասին։ 1960-ական թվականներին հայ բողոքական եկեղեցու կողմից գնված տարածքում կառուցված որբանոցը ժամանակին աղքատ եւ որբ երեխաների համար ամառային ճամբար է եղել, սակայն հետագայում Կամպ Արմենը ապօրինաբար խլվել է հայկական հիմնադրամի ձեռքից։ Նոր սեփականատերը մասամբ արդեն քանդել է շենքը, դրա տեղում էլիտար տներ կառուցելու նպատակով։ Հասարակական ճնշման արդյունքում շինարարական աշխատանքները ժամանակավորապես դադարեցվել են։ Շարժման համանախագահ Սայաթ Թեքիրը նշել է, որ իրենց պահանջը ոչ թե շենքի սեփականատիրոջն է ուղված, այլ պետությանը։ Պետությունը ինչ կսեմ ինձի, լսեմ, որ մենք այս տարածաշրջանը, Կամպի տարածաշրջանը բան բետագանացնենք եւ ցեզի իշտե շատ փոքր բանը վարձուդանք տրամով, يعني 1 լիրայի վարձուդանք 40 լարի, բայց մենք չենք ունենալ, որովհետեւ այս Կամպը մեր Կամպն է եւ մենք ինչու մեր Կամպը մեջ վարձու բիդի նստին։ Մենք գոչ ենք անում բոլոր նրանց, ովքեր օժանդակում են մեր պայքարը հանուն մեր համադեղ անցյալի եւ աբակայի, դեր գտնելու հայ որբերի մեզ վստահած Կամպ Արմենի։